Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, CVKM-ը հարցում է անցկացրել Երևանի փողոցներում պարզելու համար, թե արդյոք քաղաքացիները մասնակցում են ցույցերին և ինչպես են վերաբերվում դրանց։ Դուք մասնակցում եք ցույցերին կամ ձեր մտերիմներից ինչ-որ։ Չեմ մասնակցում ցույցերին։ Զբաղված ենք, դրա ժամանակը չկա։ Ինչ կարծիք ունեք Երևանում տեղ ունեցող ցույցերի մասին։ Շատ վատ։ Ըստ ձեզ իրենց իրական նպատակը ո՞րն է։ Երկիրը քանդում։ Ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ եկեղեցին խառնվում է քաղաքականության։ Շատ վատ, եկեղեցին իրավունք չունի խառնվի։ Իրենց իրական նպատակը ո՞րն է։ Չեմ կարող ասել, շատ տեղեկություններ չունեմ, բայց իշխանապողությունն է իրանց նպատակը իմ կարծիքով։ Իմաց չեմ տեսնում, ես վստահում եմ իմ իշխանությանը։ Իշխանություն են ուզում արդյոք, ինչ ուրիշ ոչինչ։ Այս չի կարելի հիմա այս ժամանակ այդքան խառնել իրար։ Ըստ ձեզ Բագրատ Գալստանյանի նպատակը ո՞րն է։ Աթոռ, միայն և միայն, ցավ աթոռը կռվա։ Նրա հետևում այլ ուժեր դուք տեսնում եք։ Իհարկե։ Ո՞ւմ եք տեսնում։ Իհարկե։ Անցյալ մեր ղեկավարներին։ Ընդունելի չի, որ հոգևորականը ցույցերի է մասնակցում, ես դա չեմ ընդունում։ Ինչ կարծիք ունեք այս ցույցերի հետ կապված։ Դժվարանում եմ պատասխանել։ Ըստ ձեզ իրենց իրական նպատակը ո՞րն է։ Հայաստանում հենց այնպես ոչ մի բան չի լինում։ Այդ։ Ինչպես։ Հայաստանում հենց այնպես ոչ մի բան չի լինում։ Իրենց հետևին մարդիկ կան կանգնած ըստ ձեզ։ Մարդկանց մարդկանց ո՞նց կներ։ Ովքեր։ Չեմ կարող ասել։ Ռոբերտ Քոչյան օրինակ կանգնած է ըստ ձեզ։ Դե եթե Ռոբերտ Քոչյանի թիմակիցները բանի կողքնը, սրբազանի կողքնը, ուրեմն բնականաբար էլ։ Ես իմ մի հատ սար բազան, հելելա ուզում այս երկիրը խառնի իրար, ժորտի խպի իրար, այդ ճիշտ է։ Ձեր կարծիքով իր հետևում այլ մարդիկ են կանգնած։ Դե բա դրտում են նրանով, պարշի, սաղսա, պարզում պարշի, բայց ով էլ դրտում է արդեն բոլորին է պարշ, ժորտը հասկանում է, չէ՞ ասում։ Ով է, օրինակ ես ձեզ ով է։ Հին, նախկին աբիժնիկները, ասել ռուսերեն էլի կներեք որ ասում։ Իրական նպատակի ընծաթորն է էլի, всё это։ Իսկ ձեր կարծիքով Գալստանյանի հետևում այլ ուժեր են կանգնած, թե ինքն է։ Միանշանակ։ Ով օրինակ։ Չեմ կարող ասում։ Ռոբերտ Քոչյանին համարում եք։ Դա ով է։ Երկրորդ նախագահն էր ոնց որ Հայաստանի Հանրապետության։ Չեմ, չգիտեմ այդ ով ըղը։ Չգիտեմ, ես նախագահ չեմ ճանաչում Ռոբերտ Քոչյան, որ նախագահն էր երկրի համար, կիմանայինք։ Ինչպես եք վերաբերվում Երևանում տեղի ունեցող ցույցերին։ Շատ բացասական է։ Ձեր կարծիքով իրենց իրական նպատակը ո՞րն է, ինչի են ուզում հասնել։ Իշխանապահ սա։ Ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ եկեղեցին խառնվել է քաղաքականությանը։ Ղալաթա արել եկեղեցին։ Նիա գործը չի դա։ Ձեր կարծիքով Բագրատ Գալստանյանի հետևում այլ ուժեր կանգնած են, թե ոչ։ Միանշանակ։ Ովքեր։ Բարշեխ և ովքեր։ Նկատի ունեք Ռոբերտ Քոչարյան։ Դրանց թայֆ են էլի։ Ինչպես եք վերաբերվում ցույցերին Երևան։ Չեմ վերաբերվում։ Ձեր կարծիքով ճիշտ է, որ եկեղեցին խառնվում է քաղաքականության։ Ոչ։ Ինչու։ Որովհետև եկեղեցին պետք է մարդկանց մոտեցնի հավատքին, եկեղեցի տանի։ Իսկ իրենց իրական նպատակը ըստ ձեզ ո՞րն է այս շարժման։ Չեմ կարող ասել, բայց ըստ ինձ եկեղեցին պետք է ունի անելիք, առաքելություն պետք է դրանով զբաղվի։ Չեմ մասնակցում ճիշտ ասած։ Ձեր կարծիքով իրական նպատակը ո՞րն է իրենց։ Դե իշխանության զավթուն կասեի։ Ըստ ձեզ Բագրատ Գալստանյանի հետևում այլ ուժեր են կանգնած, թե ոչ։ Իհարկե, այո։ Իսկ ո՞ր ուժերը։ Դե պարզ չէ երևում, որ ո՞ր ուժերն են։ Նու, օրինակ Ռոբերտ Քոչյանին համար։ Այո, այո։ Իրանց ուժերն են։ Ըստ ձեզ եկեղեցին պետք է խառնվի քաղաքականության, թե ոչ։ Ոչ։ Եկեղեցին սրբությունն է, սրբությունը։ Եկեղեցու մասը չեմ զուխոսում։ Որը մի մարդով երկու մարդով չի կարելի եկեղեցու մասը խոսել։ Ինչպես եք վերաբերում Երևանում տեղի ունեցող ցույցերին։ Ոչ մի կերպ։ Ըստ ձեզ իրենց իրական նպատակը ո՞րն է։ Իրանք էլ չգիտեն իրական նպատակը ո՞րն է։ Իսկ ինչպես եք հասկում կորոշեն, էլի։ Իսկ ինչպես եք վերաբերվում, որ եկեղեցին խառնվում է քաղաքականությանը։ Թե եկեղեցին չի խառնվում, եկեղեցուն խառնում են։ Ո՞վ է խառնողը։ Թե խառնողները։
Իմեզ մեկ կոնկրետ անուն էր տամ, անպայման, հա, ինչի։ Ես դեզ Ռոբերտ Քոչյանը խառնվում է։ Ինչո՞ւ, այո։ Դե միանշանակ ասացել, ոչ միայն խառնվում է, այլ ասաց, որ պետք է տենց մեկը, որին դեմ տան, ասեն ինքն է, գաբոն քահանան։ Անիմաստա, թո Տերտերը օրհնի սաղ աշխարհին, սաղ Հայաստանին, որ այդ բաները չլինի, խաղաղություն լինի։ Իսկ ինչպես եք վերաբերվում, որ եկեղեցին խառնվում է քաղաքականության։ Եկեղեցին իրավունք ունի խառնել քաղաքության մեջ։ Քաղաքականության։ Եկեղեցին պետք է մալիցա լինի հայ ժողովրդի համար, ոչ թե պրոճիվ լինի մարդկանց համար։ Իսկ դուք հաջողություն։ Նմանապես եկեղեցին պետք է իրա եկեղեցով զբաղվի, ոչ թե քաղաքականությամբ, դա սխալ մոտեցում է, անընդունելի։ Ինչպես եք վերաբերվում Երևանում տեղի ունեցող ցույցերին։ Շատ վատ։ Ձեր կարծիքով իրենց իրական նպատակը ո՞րն է։ Ես չգիտեմ իրական նպատակը, բայց որ մեր երկրում խժդժություններ են խառնում են իրար ամեն ինչ, դրանում ոչ մի խոսք։ Ինչպես եք վերաբերվում Բագրատ Գալստանյան անձին։ Շատ ինքը իրավունք չունի նման բաների խառնվի։ Նա հոգևոր անձ է, երբ որ իր հոգևոր այդ հագուստը կհանի, կհրաժարվի իր հոգևորականությունից, թող անցնի քաղաքականության, դեմ չեմ։ Գիտեք ինչ, ամեն մարդ պետք է զբաղվի իր գործով։ Ամեն մարդ, որ զբաղվի իր գործով, հաստատ այս երկիրը շատ ուժեղ երկիր կլինի։ Ինքը որպես սրբազան զարբի զբաղվի իր եկեղեցական գործով, դրանով հզորացնի։ Ամեն մարդ էս պետության մեջ եթե զբաղվի իր գործով, հաստատ մեր հայրենիքը շատ ուժեղ ու հզոր կլինի, ես տենց եմ նկտում։ Ձեր կարծիքով իր հետևում այլ ուժեր կան, եթե այո, որ ուժեր։ Ոնց չկան, ասենք կեն, որ այսյոլ ու յասն այդ վիճակն ոնց կարան չլնեն, պարշի, Քոչայրյան։